կրակոցներ չեն լսել, ինչով եք պայմանավորում սա, ապատեղեկատվություն են տարածում ադրբեջանցիները, թե ինչ են անում այս Թե խաղաղության են գնում։ Ադրբեջանը խաղաղության չի գնացել։ Խաղաղության են գնում։ Ադրբեջանը խաղաղության չի գնացել եւ չի գնում։ Որքան էլ փորձի Փաշինյանը ժողովրդին մոլորեցնի, խաբի, թմրեցնի, ասի, որ վերջ, ամեն ինչ վերջացել է, կիրթ եւ կառուցողական գործընկեր Ալիևի հետ եկել են ջենտլմենական համաձայնության, փոխադարձ տարածքների նկատմամբ որևէ հավակնություններ չունեն, ճանապարհների ապաշրջափակումը տեղի ունենալու ինքնիշխանության պահպանությամբ, այդ ամեն ինչը սուտ է։ Սուտ է։ Տեքստի հայտարարության մասին, համաձայնեցման մասին հայտարարությունից անմիջապես հետո Ադրբեջանը հայտարարեց, որ խաղաղության, չակերտավոր խաղաղության համաձայնագիրը կնքելու նախապայմանը Հայաստանի Սահմանադրության փոփոխությունը։ Դրան կհետևի գերիների ներողություն, այսպես կոչված պատերազմական հանցագործների վերադարձի պահանջը։ Դրան կհետևի ինչ-որ 350 հազար ադրբեջանցիների բնակեցումը Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքում։ Սա է Ադրբեջանը, բացարձակապես որևէ մտադրություն չունի խաղաղության համաձայնագիր կնքելու, Հայաստանի հետ խաղաղություն հաստատելու։ Պարոն Խաչատրյան, երբ այսպես հայտարարվեց, որ հայ-ադրբեջանական պայմանագիրը պատրաստ է եւ այլն, Հայաստանի վարչապետը նախ շտապեց զանգել Ռուսաստանի նախագահին, հետո Իրանի նախագահին եւ երեկ նաեւ Մակրոնին զանգեց։ Ես ամեն դեպքում լրահոսում չեմ տեսել, որ Ադրբեջանի նախագահն էլ այսպես շատ ոգևորված տեղեկացնի բոլորին, որ այդ պայմանագիրը վերջապես գլուխ է եկել։ Ինչով եք պայմանավորում սա։ Նախ առաջինը հենց Ռուսաստանի նախագահին զանգը, որտեղ գիտենք մինչ այդ այս բանակցությունները անգամ Արցախի հարցում Հայաստանը ավելի շատ այս արևմտյան հարթակում էր փորձում հարցերը կարգավորել։ Ինչով է սա պայմանավորված։ Դե հիշեցնեմ, որ երբ Եվրամիության անդամակցության պսևդոօրենքը առաջին ընթերցմամբ անցավ խորհրդարանում, էլի Նիկոլ Փաշինյանը զանգահարել էր Պուտինին եւ ներկայացրել էր այդ օրենքը։ Կարծում եմ ինքն էլ է հասկանում, որ Արևմուտքը հիմա ունի լրիվ այլ առաջնահերթություններ։ Տեսեք, Բայդենի ադմինիստրացիայի վերջի օրերին այս իշխանությունները Արարատ Միրզոյանը եւ Էնթոնի Բլինքենը փաստաթուղթ ստորագրեցին, բայց օրինակ Ուիթքոֆը, որը ժամանել էր Մոսկվա, եկավ Բաքու, Հայաստան այդպես էլ չեկավ։ Իրենք էլ են հասկանում, որ Արևմուտքը մի քիչ այլ առաջնահերթություններ ունի հիմա։ Եվրոպան ինքն է փորձում իր անվտանգային հարցերը լուծել ԱՄՆ-ի կողմից հայտարարված նոր քաղաքականության լույսի ներքո։ Ռուսաստանի եւ Միացյալ Նահանգների միջեւ որոշակի մերձեցում է տեղի ունենում եւ ստեղ էլ եմ ասում Հայաստանի իշխան էլ փորձի իրեն պատռի, օգտագործելով Արարատ Միրզոյանի օգտագործած եզրույթը, որ որևէ հարցում չմեղադրի։ Կարծեմ Եվրոպան գոնե եւ Միացյալ Նահանգները, այսինքն հավաքական արևմուտքը դեռևս այլ կամ հիմա այլ առաջնահերթություններ ունեն։ Իրենք Այսինքն տպավորություն է, որ այս պահին ինչ որ միջնորդ է անհրաժեշտ այս խաղաղության պայմանագրի, եթե անգամ ստորագրվի կետերի իրականացման կամ խաղաղության ապահովման, այսպիսի տպավորություն կա։ Տրամաբանությունն այն է, որ Հայաստանը պահանջեր միջնորդավորված բանակցություններ, որովհետև երբ բանակցող կողմերի միջև բանակցային ուժերը տարբեր են, պետք է միջնորդ, որպեսզի բալանսավորի այդ տարբերությունները և նաև ինչ-որ չափով հանդես գա որպես բանակցությունների արդյունքում ձեռք բերված պայմանավորվածությունների իրականացման երաշխավոր, բայց Ալիևը արգելել է, թույլ չի տալի միջնորդների, դե Փաշինյանը ինքը էլ չեն կարող Ադրբեջանի խոսքը չի, հրամաններին, հրահանգներին չի ենթարկվել։ Այս տրամաբանությունն այն է, որ պետք է ճիշտ այն էր, որ լինեին միջնորդներ։ Խաչատրյան, իշխանական թևից ասում են, որ խաղաղության պայմանագրի տեքստը լավ բանակցված է։ Հետևաբար այսպես դրա համար հետևաբար Ադրբեջանը այս տեղեկատվական սադրանքների միջոցով փորձում է հետաձգել խաղաղության պայմանագրի ստորագրումը։ Ինչ առիթ կա այս պահին Ադրբեջանը նման քայլի գնալով։ Արդյոք դուք տեսնում եք, որ հնարավոր է այսպես հող է պատրաստվում, նախապատրաստում ռազմական գործողությունների կամ էսկալացիայի, թե սա ճնշում է ածանցյալ պահանջները կատարելու համար։ Վերջից սկսեմ, երկուսն էլ։ Այսինքն ինչ նշանակում լավ բանակցված փաստաթուղթ է։ Հայաստանը առաջարկներ է ներկայացնում, Ադրբեջանը ոչ մի առաջարկի հետ չի համաձայնվում, ինքը պահանջներ է ներկայացնում, այս իշխանությունները համաձայնվում են։ Վերջի երկու կետերը, որ մի քանի ամիս ձգվում, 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 ձգվում էին, Հայաստանը համաձայնվեց հանկարծ։ Այսինքն, եթե այդքան լավ բան էր Ադրբեջանը առաջարկում, բա ինչի են երկարաձգում, դու վազելով միանգամից համաձայնվեին, էլի։ Այսինքն կսկծու փառք Աստծո, հա, ի՞նչ է դա նշանակում։ Սա խայտառակ թուղթ է, Ադրբեջանի բոլոր պահանջները մեջն են, Հայաստանի որևէ խնդրանք, աղերս, աղաչանք, պաղատանք հաշվի առնված չի։ 4 ժամ Արադ Միրզոյանը ուրբաթ առավոտյան 4-րդ հարկում էր։ 4 ժամ։ Բազմաթիվ անգամ հարցեր տվեցինք, դա մի կետ նշի, որ Հայաստանը առաջադրել է, մի կետ, որի հետ Ադրբեջանը համաձայնվել է։ Իսկ այդ դեպքում ոգևորությունը իշխանությունների Որովհետև այս իշխանությունները մի խնդիր ունեն. ցույց տալ, որ իրենք հաջողացրել են ապահովել իրենց նախընտրական առաջարկը, խոստումը։ Իսկ իրանք ինչ էին առաջարկը։ Առաջարկը, ապա ինչ են խոստացել։ Խոստացել են խաղաղություն։ Հիմա Նիկոլ Փաշինյանին պետք է թղթի կտոր, մի հատ թղթի կտոր, որի վրա ուղղակի այդ խաղաղություն բառը լինի, որ գնա ընտրությունների, ասի՝ ժողովուրդ, ես ձեզ խաղաղություն եմ բերել։ Ճիշտ այնպես, ինչպես արեց Չեմբերլենը, որը աշխարհի վրա երկրորդ, որի սխալ քաղաքականության արդյունքում աշխարհը ամենամեծ պատերազմի մեջ մտավ։ Հիմա մենք իհարկե տենց ակնկալիքներ չունենք, բայց Նիկոլ Փաշինյանի այդ սխալի պատճառով, անդրադառնալով ձեր հարցի վերջին, այո, Հայաստանը կանգնելու է նոր եւ ավելի աղետալի պատերազմի առաջ։ Դա բաց ներողություն, դա բացառապես ներքաղաքական խնդիր է։ Եւ Ադրբեջանի հայտարարությունը, որ նախապայման է սահմանադրության փոփոխություն, այնուհետև առնվազն երկու պահանջ էլի կներկայացնեն, այսպես կոչված ապառազմականացումը չորրորդն է։ Կրակոցները հետ են, ինքը ցույց է տալիս, որ չէ, սանով չես պրծել։ Դու դեռ պետք է տաս սա, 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 սա։ Այս իշխանությունները ստեղծված իրավիճակների համար ադեկվատ լուծումներ չունեն, որևէ լուծում չունեն։ Տալ, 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 լավ, ինչքան տալ։ Ո՞րն է Ադրբեջանի կարմիր գիծը։ Լավ, իրանք գնացել են անվերապահ կապիտուլյացիայի այս իշխանությունները։ Նույնիսկ չկա էլ, էլի, լավ, էլ կարմիր գիծը էլ ո՞րն է։ Պարոն Խաչատրյան, երբ որ ասում եք ինչ է զիջում Ադրբեջանը, իշխանության պատասխանը հետևյալն է, որ այն ինչ գրված է խաղաղության պայմանագրում, դա միայն փոխադարձության սկզբունքով, այսինքն այն ինչ Հայաստանին է, նույնը վերաբերվում է նաև Ադրբեջանին։ Ինչ հասկան, օրինակ հայցերի հետ կապված ասում են, եթե մենք հետ քաշենք, նրանք էլ պետք է հետ քաշեն։ Այսինքն մենք պետք է հայցերը հետ քաշենք, հա։ Ադրբեջանը, որը ցեղասպանություն է իրականացրել Արցախի Հանրապետությունում, ինչ պրետենզիա ունի մեր նկատմամբ։ Ինքը սկսեց պատերազմը 90-ականին, ինքը սկսեց հայկական ջարդերը, ինքը շրջափակեց Հայաստանը, ինքը արցախցիների խաղաղ ցույցերի ի պատասխան կոտորածներ կազմակերպեց։ Այդ Ադրբեջանը մեր նկատմամբ ինչ հայց ունի։ Ավելին ձեզ ասեմ, տեսեք գերիների հարցը, լավ անալոգիա տանեմ։ Նոյեմբերի 9-ի թղթով կար կետ, գերիները բոլորը բոլորի հետ փոխանակվում են, ճիշտ է։ Հայաստանը բոլոր գերիներին, որ ուներ, ներառյալ են թուրք երկու հանցագործներին, ադրբեջանցի, ովքեր բռնվել էին Քարվաճառում 15 տարեկան երեխա սպանելու համար, հանձնեց։ Ադրբեջանը էլի ինչ որ մեր հայ գերիներ հանձնեց։ Բոլորին չի հանձնել։ Էլի հիմա Ադրբեջանում գերիներ կան։ Երբ ասում են ինչի չեք հանձնում, ասում է դե ով ունեինք նոյեմբերի 9-ի դրությամբ հանձնել ենք։ Մնացածներին այդ հարցը չի վերաբերում։ Սա ինչ է նշանակում։ Հիմա կարող է ինչ-որ հայցեր հետ քաշի, հետո ասի դատական գործընթացի արդյունքում, ընթացքում ի հայտ են եկել նոր հանգամանքներ, այդ նոր հանգամանքներով մենք մտնում ենք դատարան։ Ինչ են ասելու սրանք։ Պարոն Խաչատրյան, ամերիկացի պաշտոնյայի Ուիթքոֆի մասին այո, Հաջիևի հետ խոսակցության այսպես պաշտոնական հաղորդագրությունում նշվում է, որ Վոլցի մասին եք այո, գերիներին նաև պետք է, այսպես ասած, քանի որ խաղաղություն է եւ այլն, պետք է բոլոր գերիները ազատ արձակվեն։ Բաքվում կլսեն այդ կոչը, որտեղ նաև Ամերիկայում ամերիկահայերը Թրամփին են նաև բազմաթիվ նամակներով դիմել, որ որպեսզի զբաղվի այսպես Բաքվում գտնվող քրիստոնյաների։ Տեսեք, ադրբեջանցիներին դեռևս 1987 թվականից միջազգային հանրությունը կոչ էր անում, պահանջում էր, դատապարտում էր, խստորեն էր դատապարտում։ Ադրբեջանի վրա այդ խստորեն դատապարտումները, կոչերը չեն ազդում։ Եթե միջազգային հանրությունը ցանկանում է Ադրբեջանի վրա ճնշում բանացնել, որպեսզի Ադրբեջանը գոնե հարգի տարրական իրավունքները մարդկանց, գոնե հարգի Արցախի ռազմաքաղաքական ղեկավարության արդար դատարանի, արդար դատավարության իրավունքները, խոսքերով ոչինչ չի լինի, հստակ ճնշում է պետք, հստակ պատժամիջոցներ են պետք, ասել ենք, էլի ենք ասում։ Ամբողջ աշխարհում, Հայաստանից բացի, ամբողջ աշխարհից Ադրբեջանից պահանջում էին ապաշրջափակել Արցախի Հանրապետությունը 22 թվականի դեկտեմբերից, ապաշրջափակեցին, թե չէ։ ՄԻԵԴ-ի որոշումները կա, ուրեմն Հաագայի դա որոշումները կան, բայց միայն կոչերով քաղաքական ուրեմն դիրքորոշում է հայտնվում իհարկե, բայց եթե այդ կոչերին չհետևեն ավելի կոնկրետ գործողություններ, ես ցավոք սրտի թերահավատ եմ, որ Ադրբեջանը ականջալուր կլինի այդ կոչերին։ Տեսեք, Ուիթքոֆը Մոսկվայից գնաց Բաքու, ակներևաբար այնտեղ չի քննարկվել գերիների հարցը։ Ինչ է կարծում, նրա այդ հայտարարությունը ընդհանրապես զսպիչ դեր կխաղա Ադրբեջանի գործողությունների հետ կապված, թե ոչ։ Որևէ հայտարարություն Ադրբեջանի վրա զսպիչ ազդեցություն ունենալու փոքր հավանականություն ունի։ Եթե Ադրբեջանի դեմ ավելի առարկայական պատժամիջոցներ չկիրառվեն, ցավոք պետք է ասեմ, որ հավանականությունը, որ Ադրբեջանը ականջալուր կլինի, շատ ցածր է։ Բայց երբ այսպես ռուս-ուկրաինական բանում, այսպես ճակատում, թվում է գնում են խաղաղության, ռիսկ կանեն, այսպես ասած, այդ թուրք-ադրբեջանական տանդեմը թեկուզ իրենց ինչ-որ շահերի համար այստեղ էսկալացիայի, այսպես նոր բան ստեղծել։ Դե իրանք ինչ են ասում, ասում են կրակոց եղավ, մենք էլ պատասխանեցինք։ Առավոտ 9:30 Reuters-ը այդ ադրբեջանական ապատեղեկատվությունը հրապարակել է։ Հա, ճիշտ է, գրել է, որ Հայաստանը մերժում է, բայց վերնագիրը դա է։ Քարոզչական ֆոն են ստեղծում եւ հետո, այսինքն նույնը եղավ թե 2016 թվականի ապրիլին, թե նույնը եղավ 2020 թվականի սեպտեմբերին, նույնը եղավ 2023 թվականի սեպտեմբերին, թե իբրև հայկական կողմն է կրակել եւ Իսկ Թրամփը վանագնացը, երբ որ Բաքու է գնացել, եւ Թրամփի հայտարարությունը, որ ամեն ինչ պետք է անենք պատերազմը, որպեսզի տարածաշրջանում չլինի։ Ամեն դեպքում Միացյալ Նահանգները չունի գործիքակազմ, որ ասում են չեն կարող Ադրբեջանը զսպել, Ադրբեջանին զսպելու համար, եթե ցանկանա։ Ադրբեջանը հայտարարում է, հայերը կրակել են, մենք էլ չենք պատասխանել, բայց եթե շարունակեն կրակել, կլինի պատասխան։ Դե դիտորդները հո 40 քանի հոգի են ընդամենը, հո այն պահին այնտեղ չի եղել, հա, հենց դիտորդները գնացել են, Հայաստանը էլ չի կրակել։ Ով ասում, դիտորդները հո սահմանապահ չեն ամեն 40։ Ասում իրենք անվտանգության երաշխավոր են, իրանք հետ Որ անվտանգության երաշխավորեն ինչի են հետ քաշում, աշխարհում ոչ մի խաղաղության պայմանագիր չի կանխել հաջորդ պատերազմը։ Չի կանխել։ Յուրաքանչյուր պատերազմին նախորդել է մի խաղաղության պայմանագիր, որը ավետել է խաղաղության դարաշրջանի մեկնարկը։ Խաղաղություն կարող է երաշխավորի ուժեղ բանակը, ճկուն դիվանագիտությունը եւ կայուն տնտեսությունը։ Ցավոք սրտի Հայաստանը ոչ ուժեղ բանակ ունի, ոչ ճկուն դիվանագիտություն ունի, ոչ էլ կայուն տնտեսություն ունի։